Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Հայկական ստատուս քվոն 1920-ի Հայաստանի ճանաչումը եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության իրավական իրողությունը Գիլերմո Կարամանյան։ Մարտ 21-ը վերածնունդի եւ ներքին զարթոնքի խորհուրդը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 9-րդ նիստի ամփոփումը։ Բաքուն կփորձի մերժել հայրու վերադարձի իրավունքի միջազգային պահանջները։ Կորեացի ճանապարհորդի վկայությունը բռնակրաված Արցախ այցելուտեն։ Տեհրանի մեջ դակավին կշարունակվին փլադակներուն դակ անհետացած եղբայրը որոնելու աշխատանքները։ Բեյրութի մեջ տեղահանված ընտանիքները վրաններու մեջ աբաստան կգտնեն իսրայելական հարվածերու պայմաններուն մեջ։ Մատնակաշ։ Գիլերմո Կարամանյան գկրե։ Հայկական ստատուս քվոն գերաշխավոր է մեր հողերուն յուրացումը Թուրքիո եւ Ադրբեջանի կողմէ եւ ներկայիս Հայաստանի Հանրապետությունը գծկե ամբաշտման։ Ես համառոտ կներկայացնեմ այս միտքը ակնկալելով ձեր անմիջական արձագանքը ոչ թե անդարբերությունը, քանի որ ներկայացված ծրագիրը կրնա նշանակել հայ ազգի վերջը, եթե մենք անհաբախ քայլեր չառնենք զայն փոխելու համար։ Հայ ազգը ունի տարածքային, քաղաքական եւ իրավական իրականությունը, որ անհերքելի արդացոլում ունի միջազգային հանրային իրավունքին մեջ։ Հայկական ստատուս քվոն աշխարհին եւ սեփական ժողովրդին կներկայացնի, թե հայ ազգի տարածքային, քաղաքական եւ իրավական իրականությունը կփականա միայն 1991 թվականի ներկայիս Հայաստանի Հանրապետությանն եւ Սփյուռքեն։ Մինչև վերջերս անոր մաս կգազմեր նաև Արցախը, սակայն անոր ամբողջական բռնակցում են յետք բազմաթիվ հայրենագիտներ առաջնորդվելով գործնական մոտեցումով զայն եւս դուրս ցկեցին այս պատկերացումեն։ Սակայն այս մեկնաբանությունը իրականության մեջ սխալ է եւ հետեւաբար գեղձ, ավելին, անվնասակար է հայկական ազգային շահերուն։ Եվ այստեղ կգտնվի մեր առջև կանգնած գլխավոր խնդիրը։ Հայկական ղեկավարները հայ ժողովրդին կներկայացնեն Հայաստանի վերաբերյալ գեղձ եւ վնասակար իրականություն, իսկ ազգը իր ամբողջ ապագան կկառուցե այդ գեղձ հիմքերուն վրա, որոնք կրնան առաջնորդել միայն հայրենիքի փլուզման։ Հարգելի հայրենագիտներ, շարունակությունը կարելի է կարդալ Western Armenia TV պաշտոնական կայքեն։ Մասիս Ինջիջյան գկրե։ Արևմտյան Հայաստանի հարգելի եւ սիրելի բարեկամներ, եկավ գրգին մարտ 21-ը Կարնանային գիշերահավասարի օրը։ Երկինքը, երկիրը եւ ծովը անցան ծննդաբերական վիճակին։ Ծովեն բարձացավ եղեգնյա ցողուն, որ վարեցավ գրակովը ու այս գրագեն ծնավ Վահակնը։ Վահակնի ծնունդով ալ սկսավ արեկ ամսվան արեկ օրը գրգին մեր նոր դարին։ Սիրելի հայություն, շնորհավոր ձեր ամանորը, որը Արևմտյան Հայաստանի պետության կողմէ նշանակված է հայոց նոր դարի։ Շնորհակալություն Արևմտյան Հայաստանի պետության։ Գարելի է յուրաքանչյուր դարի նշել նոր դարին, ունենալ բարի մաղթանքներ եւ խոստումներ նոր բարի ծրագիրներու մասին, բայց որբեսի նոր դարին դառնա վերածնունդիմը, պետք է Վահակնը ծնի մեր մեջ։ Պետք է դուրս գալ սովորույթներեն եւ ավանդություններեն եւ գետրոնանալ մեր ներքին աշխարհի վրա։ Խորհրդանիշները էական են մեզ միշտ հիշեցնելու մեր իրական առաքելության մասին, որն է վերադարձ դեպի աստվածային արքայություն։ Ապրենք այնպես, որ մենք մեզ նյութական աշխարհի ցկտումներեն հեռացնենք։ Այս առումով կարելի է գրնել նաեւ, որ Արևմտյան Հայաստանը մարդկության ոգեղեն փորձության դաշտ, ճշմարտության մարմնացման վայր է, ուր արդարությունը եւ ճշմարտությունը պետք է մարմնավորվի։ Իսկ Արևմտյան Հայաստանի պետականությունը այդ առաքելության իրականացման մղիչ ուժն է։ Թող մեր նոր դարին մեր ներքին զարգացման խթանը դառնա քայլ առ քայլ միշտ ավելի հառաջիմություն ունենալով։ Թող Վահակնը կամ Քրիստոսը գարենա ծնիլ մեր մեջ, հետևաբար Արևմտյան Հայաստանի մեջ պատկամ հղելով մարդկության դեպի լավը, դեպի լույսի վերափոխման։ Շնորհավոր մարտի 21։ Մարտ 18-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 9-րդ նիստը։ Նիստի ընթացքին նախ ընդունվեցավ օրակարգը, ապա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան անդրադարձավ Լիբանանի մեջ ապրող 40-50 հազար հայրուն, շեշտելով անոնց աջակցելու անհրաժեշտությունը անկախ արտաքին սպառնալիքները եւ ներքին տարածայնությունները։ Նախագահը նաեւ կարեւորեց մարտի 21-ին նախադեсված հայոց նոր դարվան նվիրված Zoom հանդիպումը եւ անոր խորհուրդը։ Նիստի ընթացքին քննարկվեցան ոչ նյութական մշակութային արժեքներու ցուցակներու գազման չափորոշիչները, ինչպես նաև անոնց հաստատման գործընթացը։ Նիստը ամփոփեց պատգամավոր Մարիետտա Դումիկյան։ Մարդու իրավունքներու եվրոպական թադարանին մեջ հայ քերիներու շահերու ներկայացուցիչ Սիրանուս Սահակյան RRS-ում հաղորդաշարին մեջ հայտնեց, որ Բաքուն հայելային մոդեցում որտեղած է Արցախեն հայրու վերադարձի հարցին անկախ միջազգային վճիրներ են։
Սահակյանն նշեց, որ Բաքուն երկար ժամանակ միջազգային որոշումներում գդարումը գտներ փոխկապակցված վիճակի մեջ, փորձելով խնդիրը ներկայացել երկկողմանի, մինչդեռ այն միակողմանի է, ինչը առնվազն վտանգ կառաջացնի արցախցիներու վերադարձի իրավունքը։ Միջազգային կառույցները փաստորեն կճանչնան վերադարձի եւ հայերու էթնիկ պաշտպանության իրավունքը, սակայն անոնք հաջող կմերժվին ներպետական մակարդակով։ Սահակյանն ընդգծեց նաեւ գրոնական ազատության խախտումը հայ քրիստոնյա բանդարգյալներու նկատմամբ, օրինակ Աստվածաշունչեն զրկում, խաչի թաչվածներ հերացնելու եւ գրոնական իրերը հրաժարելու փորձեր։ Ինչի արդյունքով միջազգային բանջարները չեն ապահովիր, իսկ Բաքուն կշարունակե իր զավթողական քաղաքականությունը, վտանգելով հայկական իրավունքներն ու անվտանգության հիմքերը։ Մարտ 22-ին հրապարակված տեսանյութի մեջ կորեացի ճանապարհորդը պատմած է բռնագրաված Արցախ կատարած իր այցելության մասին, նշելով, որ ան եղած է ամենաբարդը 129 երկիրներով իր ճամփորդություններուն ընթացքին։ Անոր քրարումներուն համաձայն Ստեփանագերդը լեցուն է դատարկ տուներով։ Հայկական հուշարձանները կամ ավերված են կամ վերակառուցված, իսկ զբոսաշրջիկներուն համար նախատեսված հարմարությունները գրեթե բացակայ են։ Սպոսաշրջիկին փորձառությամբ հյուրանոցներն ու ծառայությունները հաջող խաբեությամբ կուղեկցվին, ինչ որ կհագասե ադրբեջանական հյուրընկալության բնդումներուն։ Յանգմին իր տեսանյութին մեջ շեշտած է, որ իրենք նույնիսկ չեն գրծած ազատ քալել Ստեփանագերդի մեջ, իսկ հայկական մշակութային հետքերը դուրսը խիստ սահմանափակված են։ Անոր խոսքերով իրավիճակը, ողբերգություն, դխրություն, դատարկ տուներ ամբողջովին կհագասե պաշտոնական վերակառուցման պատմություններուն։ Թեհրանի մեջ հարվածի հետևանքով ավերված արևդրական շենքի փլատակներուն տակ տակավին կշարունակվին որոնողական աշխատանքները Մեհդի Միրզա Հուսեյնի անհետացած եղբայրը գտնելու համար։ Անոր ընտանիքը 5 օր է կփորձեն փլատակներուն միջով անցնել զինք ողջ գտնելու հույսով։ Միրզա Հուսեյնը, ով սպառված էր Բարսկական նոր դարվան նախապատրաստություններով, մինչ այժմ չէ գտնված։ Փրկարարները միայն անոր ինքնաշարժի բանալին եւ վերարգուն կդածեն փլատակներու մեջ։ Բայթումը դեղի ունեցած է բարդ հարվածի հետևանքով, իսկ փրկարարներուն համաձայն շենքին մեջ զինվորական նպատակներ չեն եղած։ Շրջանը ամբողջովին ավերված է եւ փլատակներուն տակ տակավին մարդիկ կան, մինչդեռ Միրզա Հուսեյն անհետ կմնա։ Բեյրութի մեջ իսրայելական հարվածներուն հետևանքով դեղահանված ընտանիքները վրաններու մեջ աբաստան կդածեն անձրևներու տակ։ Դեղացիները կնկարագրեն դժվար պայմաններ, օգնության սահմանափակ հասանելիություն եւ անորոշություն, թե երբ կրնան վերադառնալ իրենց տուները։ Մարդիկ կպատմեն, որ վրանները շատ քիչ հարմարություններ ունին եւ իրենք ստիպված են դիմակրավել ցուրտն ու անձրևը, մինչ միջազգային դեղական օգնությունը կշարունակե ուշանալ։ Մատնակաշը հայկական ազգային հացադեսակ մնե, որ կպատրաստվի ցորենի դարբեր տեսակներ է։ Անոր գլխավոր առանձնահատկությունը այն է, որ թխել է առաջ երեսին մատներով ագոսներ կկաշվին, որը եղած է անվան ծագման հիմքը։ Մատնակաշը կրնա ըլլալ երկարավուն կամ գլոր, ան կթխվի թե ցերկով, թե մեկեյանացված եղանակով։ Անոր փափուկ միջուկը կբահե խոնավություն եւ թեթև թթու համ։ Այս հացադեսակը կթխեն թե հացի գործարաններու մեջ, թե թոնիրներու մեջ եւ թե փուրերու մեջ։ Մատնակաշը Հայաստանի մեջ կհամարվի հիմնական հացադեսակներեն մեկը։ Փաթրադոմսին եւ պատրաստման եղանակին ծանոթանալու համար կրնակ այցելել մեր պաշտոնական կայք։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։